Տիկին աննա փողկա շատ ուրախ գուների մեջ, վերջապես թաղումա։ Ալբերտը շատ էր սիրում այս փողկապը։ Ասում էր իմ թաղման ամենալավը ես պետք է հակնված լինեմ։ Ես էլ կարծեցի, ինչպես միշտ, փորձել եք բռնացնել ձեր գլխարկի հետ։ Ոյ Տիկին Մելանյա, չեմ կարողանում տեղս գտնեմ հյուրասենյակում։ Պապային որ տենց տենում եմ, սկսում եմ գժվել։ Բերկաց, չխոսաս, ոչ մի ձենչանը չեմ ուզում լսել։ Ինչի կոգնեմ ձեզ։ Կարողանակ։ Իհարկե, առավոտ է դիրիկում մերելների հետ գործ ունեմ։ Լիլի, արի, դու ճանաչում ես Տիկին Սոպրանոյին։ Չէ, ով ա, ցավակցում եմ։ Լսի, պապայի հոգի հանգստի մի կին ա եկել, ինչ որ կասկածելի ա թվում, պետք ա պարզենք ով ա։ Որ խնդրեմ, ձեր հեռախոսից երկու րոպեով կարելի է օգտվել։ Գարիկ, ոնց ա գրանցված պապայի համար այդ կնոջ հեռախոսի մեջ։ Լիլի ջան, գնացա Ալբերտ կյանքս։ Իմացար, ով ա։ Հստացեք, Տիկին։ Ո՞նց է հստանում։ Ալբերտը ինչ կհասկանում է։ Հասկանում եմ։ Ես Ալբերտի կինն եմ։ Փարազատես, բացատրի, ինչ է այստեղ կատարվում։ Հենց իմա, իմ ամենավշտոտ օրը, ինձանից բացի այստեղ են գտնվում Ալբերտի սիրուհիները։ Լիզա ջան, որ խնդրեմ թույլ կտաք հանգուցյալի հետ ձեզ տխուր սելֆի անել։ Օրիո, դուք պատահաբար Ալբերտի սիրուհին չեք։ Բրավո, պապ ջան, բրավո։